Ուրեմն կա եղել են մարդիկ, ովքեր իրենց կառավարման տարիներին իրենց ընդդիմադիրների կողմից անվանվել են դավաճաններ, անվանվել են, կոչվել են դավաճաններ, ոչ թե որովհետև իրենք բարի բուն կամ ընդարձակ իմաստով դավաճանություն են գործել ազգի գլխին, այլ որովհետև իրենք ժամանակից առաջ են ընկել, իրականացրել են ռեֆորմներ, անխուսափելի ռեֆորմներ, որոնք այս կամ այն շերտերին ցավ են պատճառել, այս կամ այն քաղաքական խմբերին ցավ են պատճառել եւ այդ մարդիկ կոչվել են նաեւ իրենց ժամանակակիցների կողմից դավաճաններ, դավաճան է կոչվել Ալեքսանդր երկրորդը, դավաճան է կոչվել Աբրահամ Լինքոլնը, ստրկատիրական կարգերի դեմ գործողություններ անելու համար, ստրկատիրությունը վերացնելու համար, Ալեքսանդր երկրորդ ճորտատիրական կարգերի կարգերը վերացնելու համար եւ այսպես է շարքը կարելի շարունակել հասնել մինչեւ 20-րդ դարի սկիզբ, մինչեւ Բենգուրիոն, մինչեւ Դեգոլ, ով Ֆրանսիայի նախագահ էր ընտրվում ֆրանսիական Ալժիրի ձայների շնորհիվ, բայց տարիներ անց որոշում էր, որ Ալժիրը պետք է դառնա անկախ։ Այսինքն սրանք մարդիկ էին, տասնյակ մարդիկ, ովքեր իրականացում էին ռեֆորմներ, ցավոտ ռեֆորմներ, ովքեր առաջ էին մնում ժամանակից եւ իրենց ժամանակակիցների կողմից անվանվում էին դավաճաններ, բայց հետագայում բնականաբար ամեն ինչ ընկնում էր իր տեղ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում, երբ ինչ որ մեկին ասում են, ինչ որ մի տեղ դավաճան բառը հնչում, այդ դավաճան բառը միանգամից կապվում է Փաշինյան Նիկոլի հետ եւ միանգամից կապվում է Փաշինյան Նիկոլի թիմակիցների հետ։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք իրար հետ փորձենք պարզել, Փաշինյան Նիկոլը դավաճան է, որովհետեւ ինչ որ ռեֆորմներ է արել, ժամանակից առաջ է ընկել եւ դավաճան է, այն դավաճանն է, որով պիտակավորում էին նախկին հայտնի դեմքերին, թե Փաշինյան Նիկոլի գործածը, Փաշինյան Նիկոլի թիմակիցների գործածը իրապես դավաճանական ակտ է եղել։ Ուրեմն ես վստահաբար կարող եմ ասել եւ տարուց ավել է պնդում եմ, որ Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետությունում իրականացել է բարի ամենաբուն եւ ընդարձակ իմաստով դավաճանական գործողություններ։ Նա դավաճանություն է, նա դավաճանական գործողությունները իրականացել, դավաճանական ակտերը իրականացնել, իրականացրել, որովհետև առաջին հերթին երկու տարի ազգի թիկունքում պայմանավորվածություններ է տարբեր ձեռք բերել, հակահայկական, հակապետական պայմանավորվածություններ է ձեռք բերել շտամական երկրի լիդերի հետ, Իլհամ Ալիևի հետ, եւ հետագայում այդ դավաճանական պայմանավորվածությունները միանգամել խախտելով ինքը ավելի մեծ աղետ է բերել ազգի գլխին, քան թե եթե այդ դավաճանական պայմանավորվածությունները չխախտեր։ Սա ամենամեծ դավաճանությունն է, որը իրականացրել է Փաշինյան Նիկոլը հայ ազգի գլխին, որի վերաբերյալ հայ ազգի գլխին, Հայաստանի Հանրապետության գլխին, հայ ժողովրդի գլխին, իմիջայլոց, որի վերաբերյալ խոսում է նաև Իլհամ Ալիևը։ Նա այդ մասին խոսում էր 2020 թվականի սեպտեմբեր ամսին, ես սրա մասին նաև, հիմա դուք կարող եք ասել, դուք հավատում եք ադրբեջանի ղեկավարին, այո, ես հավատում եմ ադրբեջանի ղեկավարին, որովհետև ադրբեջանի ղեկավարի ասացը հաստատես նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, կառավարության ինստիտուտը, այսինքն Փաշինյան Նիկոլը իրականացրել է դավաճանական ակտ։ Բացի դրանից, Փաշինյան Նիկոլը
իշխանության էր բերվել, որպեսզի ինքը անխուսափելի մի ակտ իրականացներ, այն էլ պատկերավոր ասած Ջաբրայելից կարողանար զորքերի հետ քաշման հրամանատար։ Պատկերավոր եմ ասում, Ջաբրայելից Աղդամից։ Եվ եթե ինքը Ջաբրայելից ու Աղդամից զորքերի հետ քաշման հրամանատար եւ դրա համար կոչվել Դավաճան, իմիջիալոց երբ որ Սերժ Սարգսյանը BBC-ին հարցազրույց է տալիս, նաեւս ընդունում է, նաեւս ասում է, որ ինքը պատրաստ է եղել կրելու Դավաճանի պիտակը, բայց լուծի այս հարցը։ Այսինքն Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դիսկուրսում, ներքաղաքական մտնոլորտում եղել է այն կոնսենսուսը, որ այն մարդը, ով զորքերը հետ քաշելու հրամանը տվեց, այդ մարդը պիտի դառնա Դավաճան։ Եվ այդ մտնոլորտը նաև ձևավորվել էր Փաշինյան Նիկոլների պես, որովհետև տարիներ շարունակ նաև իրենք էին ասում հողին, հանձնողին, իրենք հողին են հասնելու։ Այն մարդը, ով հողեր հանձնի, այդ մարդը Դավաճան է։ Բայց Փաշինյան Նիկոլը ոչ թե հողեր է հանձնել, արգելի ժողովուրդ, Փաշինյան Նիկոլը երկիրը մտցրել է դիտավորությամբ, երկիրը մտցրել է դավադիր պատերազմի մեջ, պարտվել է Աղդամը, խնդրու առարկա, պարտվել է Ջաբրայելը, որպեսզի դրանից հետո ամբողջ աշխարհին հայտնի, որ Գորիս կապան ճանապարհահատվածը, որը այդ տարածքից մոտավորապես 100 կիլոմետր դեպի արևմուտք է, պատկանում է Ադրբեջանին։ Եվ դրանով ինքը ամբողջ աշխարհին հայտարարում է, կոպիտ ասած, որ այն տղաները, որոնք զոհվել են Աղդամի և Ջաբրայելի մատուցներում, ըստ էության եղել են օկուպանտ խուժաններ։ Հիմա խնդրում եմ, որպեսզի դուք հասկանաք և դուք պատկերացնեք միանգամի ևս, այս ակտը, Գորիս կապան ճանապարհահատվածը ադրբեջանական համարելը, այն դեպքում, երբ որ հազարավոր տղաներ մահացել են, զոհվել են իր հրամանով Ջաբրայելի մատուցներում, սա ի՞նչ է։ Սա դավաճանություն է, թե դավաճանություն չէ։ Եվ ես այսօր պատահաբար հանդիպեցի Խարաթյան Արսենի գրառմանը, ճիշտ է, ես արձագանքեցի և Արսենը կարծես թե այդ գրառումը մեկից հեռացրեց կամ փակեց, որտեղ Արսենը խոսում է Արարատ Միրզոյանի մասին և այսպես փորձում է հասարակությանը ցույց տալ, իբր թե պատմական բեռ է իջած, հա, պատմական ծանրություն է իջած Փաշինյան Նիկոլի և Փաշինյան Նիկոլի թիմակիցների, այդ թվում Արարատ Միրզոյանի ուսերին, այսինքն մի ողբերգություն պիտի տեղի ունենար, և ցավոք սրտի այդ անխուսափելի ողբերգությունը տեղի ունեցավ, որովհետև այս անձնավորությունները, այս ազնիվ անձնավորությունները այդ պատասխանատվությունը վերցրեցին իրենց վրա։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ Արսեն Խարաթյանին հիշեցնել, Արսենը բավականին խելացի տղա է իմ կարծիքով, և կարողանում է չորը թացից խառնել, թեպետ ամբողջապես մոլորության մեջ է, որ երբ Փաշինյան Նիկոլը իրականացնում էր իր դավաճանական գործողությունները, Արսեն, այդ ժամանակ քո ընկեր Արարատ Միրզոյանը Հայաստանի պարլամենտի ղեկավարն էր, այդ ժամանակ Արարատ Միրզոյանը իրավունք ուներ, ոչ միայն իրավունք ուներ, այլ պարտականություն և պարտավորություն ուներ, որպեսզի սահմանադրական, որպեսզի Փաշինյան Նիկոլի ձեռքից բռներ, որպեսզի ինքը այդ գործողությունները չհասցներ ավարտել։ Բայց Արարատ Միրզոյանը ամենավերջին մանկլավիկի պես ծառայել է Փաշինյան Նիկոլին և չի իրականացել սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունները։ Եվ սա ևս դավաճանություն է, որը իրականացվել է Արարատ Միրզոյանի կողմից, հələ չենք խոսում այն փաստարկների մասին, որոնք վկայում են, որ Արարատ Միրզոյանը եղել է թուրքական գործակալ։ Այսինքն հասարակության մեջ կան մերս փաշինյանական խմբեր, մեդիատիրույթում քաղաքական գործիչներ, որոնք փորձում են, հա, այսպես ամեն կերպ փորձում են հիմա արդեն մոլորեստել ժողովրդին, ասել որ սա անխուսափելի մի բան էր, եւ այդ ծանրությունը ընկավ Փաշինյան Նիկոլի ուսերին։ Հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության գլխին տեղի է ունեցել, Հայաստանի ժողովրդի թիկունքում տեղի ունեցել մեծագույն դավաճանական ակտեր և գլխին ընկել է մեծագույն ողբերգություն Փաշինյան Նիկոլի և իր թիմակիցների դավաճանական գործողությունների պատճառով, և ես ուզում եմ, որպեսզի դուք մի բանի վրա ևս ուշադրություն դարձնեք, պակասել է Հայաստանի տարածքները,
մոտավորապես 1 սեկունդ այս մարդը մտցրել է հողի մեջ։ Եվ Սերաֆոնին ինքը ոչ թե զրկանքների մեջ է գտնվում։ Սերաֆոնին ինքը ոչ թե ինչ որ դժոխքի միջով է անցել, այնպես ինչպես անցել է ազգը։ Սերաֆոնին Փաշյան Նիկոլի հիմակիցները այս մի քանի տարիների ընթացքում կրկնապատկել, տասնապատկել, հարյուրապատկել են իրենց կապիտալը, իրենց գույքային հնարավորությունները։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ասում են, այս մարդը անցնում է դժբախտության միջով, այս մարդը տեսեք ինչ ծանրություն է, տեսեք թե ինչ ծանրություն է իջել այս մարդու վրա, այդ մարդիկ ևս մոլորեցնում են ժողովրդին, փորձում են մոլորեցնել, որովհետև այս մարդը հանձնել է մի ողջ հայրենիք, ներողություն, ոչ թե հանձնել, այլ պարտվել է մի ողջ հայրենիք, մի ողջ սերունդ մտցրել է հողի մեջ, և Սերաֆոնին ավելացել են այս մարդուն շրջապատող քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ իր քաղաքական թիմի ներկայացուցիչների գույքային հնարավորությունները։ Ես հիմա խնդրեմ, եթե կան մարդիկ, ովքեր կասկածում են այս խոսքերի վրա, իրենք կարող են գալ Գյումրի, և ես կարող եմ 2-3 Շիրակի մարզում բնակվող 2-3 Փաշյան Նիկոլի ֆունկցիոներներից 2-3 հոգու գույքային հնարավորությունների հետ ծանոթացնեմ, միջև իշխանության գալը և իշխանություն գալուց հետո, և դուք կհամոզվեք, որ այս ողբերգության ֆոնին այս տականքները զբաղված են եղել սեփական գերպանները լցնելով։ Ինչ է սա, եթե ոչ ամենաիսկական դավաճանությունը, ամենաիսկական նենգությունը։ Այսօր խոսում էր ազատության եթերում, ելույթ էր ունենում Աղդամի Ալենը, ով այն հարցին, թե դուք կարող եք ասել, որ Արցախը հայկական է, այդպիսի հարցն չէ, մոտավորապես այդպիսի հարցն չէ, ես հաղորդում եմ նայել, ուղղակի իմ Facebook-յան ընկերների մեկնաբանություններն եմ կարդացել, ուղղակի հնարավոր չէ այդ անձնավորությունների հաղորդումները լսել, և ինքը խուսափում է այդ հարցին կոնկրետ պատասխանելուց։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ տարիներ առաջ Աղդամի Ալենը գնում էր Աղդամ, ինչպես նաև Պապիկյան Սուրիկը գնում էին Աղդամ, վերցնում էին նրերը և ասում էին, որ Աղդամ է իրենց հայրենիքը։ Հիմա, երբ որ Փաշյան Նիկոլը ասում է, որ Գորիս Ղափանը ադրբեջանական է, կարծես թե Ալենը պետք է դուրս գար և Փաշյան Նիկոլի գլուխ մլուխը ջարդեր, որովհետև եթե Գորիս Ղափանը ադրբեջանական է, բնականաբար Ալենի հայրենիքը ադրբեջանական է և ադրբեջանական է, բայց Ալեն Սիմոնյանը ամբողջությամբ դավաճանել է նախնում իր ասած հերթական անգամ դավաճանել է նախնում իր ասած հայտարարությունները, և ինքը իր հայտարարությունները դավաճանել է ոչ թե իր հաշվին, այլ ինքը իր հայտարարությունները դավաճանել է օտար ուրիշ մարդկանց երեխաների մի ողջ սերնդի հաշվին։ Ահա, խնդրում եմ ասեք, ինչ է սա, եթե ոչ դավաճանություն։ Այնպես որ ևս մենք ակամ այս թեմայով ես շատ եմ խոսել, բայց ուղղակի հարկ համարեցի, որպեսզի այս թեմայի վերաբերյալ ևս Գյումրից մեկ անգամ հայաց գցենք և ևս մեկ անգամ փաստենք, որ Փաշյան Նիկոլը և Փաշյանի թիմակիցները Հայաստանի Հանրապետությունում իրականացրել են իրենց կամքով, էլի եմ կրկնում, խոսքը ոչ թե այն դավաճանության մասին է, որի մասին խոսում է Սերժ Սարգսյանը BBC-ին տված արձանագրություն, իսկ խոսքը վերաբերում էր նրան, որ պատկերավոր ասած պետք է զորքերը հետ քաշվեին Ջաբրայելից Արցախի կարգավիճակի դիմաց, խոսքը նրա մասին է, որ սրանք ինքնակամ իրենց ինքնագործունեության պատճառով և նաև որոշակի ուժերի պատվերի պատճառով իրականացրել են նոր մեծագույն դավաճանություն, որը հանգեցրել է մի ողջ սերնդի կորստի, խոսքը սրա մասին է։ Եվ սրա ֆոնին, այս ողբերգության ֆոնին, այս մարդիկ ոչ միայն ինքնասպան չեն եղել, այլ այս մարդիկ ուղղակի զբաղված են եղել սեփական հնարավորությունները ավելացնելով։ Սա նենգության, ստորության գագաթնակետն է ուղղակի, ճիշտ ասած իմ վրա արդեն մի քանի քրեական գործ կա, թե չէ եթե այդքան քրեական գործեր չլինեին, ես կասեի, որ սա ամենավերջին բոզիտաղությունն է, որ սրանք արել են, բայց քանի որ քրեական գործեր կա, ես այդ արտահայտությունը չեմ անում, և ես
վստահաբար ասում եմ, ճիշտ է, իրենք զրկանքներ չեն գրել այս ընթացքում, դժբախտության միջով չեն անցել այս ընթացքում, բայց Փաշինյան Նիկոլը եւ Փաշինյան Նիկոլի թիմակիցները քաղաքական շրջապատը պիտի կառնի, կառնելու է Դատաստանի առաջ եւ իրենք իմանալու են, թե ինչ է իրենից ներկայացնում դժողքը երկրի վրա։ Ես սա ասում եմ ցավով, ես երբեք ընկած մարդում, ես երբեք ընկած մարդում չեմ դրորի լևանցել։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր ինձ այդ բանակում ծառայել են, նույնիսկ այն տղաները, ովքեր Վաշտում ինձ այդ ունեցել են ամենասուր հարաբերությունները, չգիտեմ Սարգսյան Դավիթը իմ խոսքը կհիշի, կը այս հարցադրույցը կտեսնի թե չտեսնի, բայց ինքը գիտի, որ ամենասուր հարաբերություններն ենք մենք ունեցել իրար հետ, բայց երբ որ իրեն շատ սուր պահեր իր համար եւ իրեն կանչեցին կապեպե, ես որպես իրեն այդ Վաշտում ծառայակից իրեն կողքը կառնել եմ, այսինքն ես երբեք թուլացած ընկած մարդու կողմից չեմ, եւ ես էլի այս մեծագույն թշնամանքի պայմաններում ես էլի սա իմ բնույթն է եղել, կկանգնեի պետք եղած տեղը այս մարդկանց կողքը, եթե իրենք իրականացրած լինեին այն դավաճանությունը, որի մասին խոսում էր Սերժ Սարգսյանը, եւ իրենք իրականացրած չլինեին այս ողբերգությունը եւ այս դավաճանությունը, որի մասին ես խոսում եմ, եւ ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի Փաշինյան Նիկոլը կարգնի Դատաստանի առաջ, որպեսզի Փաշինյան Նիկոլի թիմակիցները կարգնեն Դատաստանի առաջ եւ պատասխան տան իրենց ամեն արածի համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար. Thank you.